А потом уже пришло доверие. Սիրելի ընկերներ, ուզում եմ իմանաք, որ Վրաստանից ներկայացուցիչություն է այստեղ եկել, աշխատող թիմ։ Ուզում եմ իմանաք, որ Վրաստանում օֆիցիալ չի Սայբերիան ընկերությունը, բայց բավականին թվով մարդիկ աշխատում են։ Ես չգիտեմ ինչն է պատճառը, դեռևս այնտեղ օֆիցիալ չի։ Եկել են մեր օֆիսի թալանելու։ Ինչպես նաև մեր փորձի փոխանակման համար են այստեղ։ Բավականին լաւ թիմ է, բավականին լաւ մարդիկ են։ Փորձում ենք համագործակցության եզրեր գտնել։ Չէ, եզրեր գտնել չէ, համագործակցում ենք։ Այսպես։ А, ты Я не поняла вопрос. А Марка, почему так? А если так, после этого что? А почему это с этим? Я вам скажу, что это очень сложный клиент. Когда клиент задает очень много вопросов, не доверяет, это сложно, но это самый благодарный клиент. Она интересуется, значит, она воткнется, войдет, добьется, узнает. А я-то знаю, что минус-минус поддерживает продукт и его качество. Я-то ничего не боюсь. И чем больше она копает, тем легче мне, потому что она находит больше плюсов, чем я рассказала. Вот задача еще какая. Не давать до конца информацию, чтобы она была чуть-чуть в интриге, Вот, чтобы верно, вот, правильно она призналась. Расскажи. А я всегда даю полную информацию. Не надо. Я знаю, что ты минус, но я так сделаю. Вот, то есть Я задача, тоже так знаете, сделала. какая? Если бы она была неграмотным человеком, я бы не сделала так. С ней, То есть с каждому грамотными не человеку надо так нужен делать. свой подход. Марина очень образованный человек, и она не будет доверять без аргументов. Я к этому. Но есть просто доверчивый человек, там у тебя ответственность в 2 раза больше. Чем доверчивый человек, тем больше ты должна поднять его доверие, потому что она не должна сказать, что меня разочаровали. То есть это очень важно, чтобы тебе спалось очень хорошо ночью. Для этого надо еще больше трудиться. Ответственности больше. Чем начитанный человек, тем легче. Но чем меньше начитанный человек, ты должна за него делать из 100% 95% работы. И потом ты чувствуешь, я все делаю, она никак не может понять. Она почувствует это обязательно, и она обязательно укоренится, как говорится. Поэтому я изначально, мы делали, я, Гуджа, Ната, ну, все делали их работу на 95%. А сейчас они без меня приходят, уходят, покупают, рекомендуют, все делают сами. Сначала вы должны сделать это. Да, здесь очень важно правильно познать человека. Если вы будете метать бисером возле свиньи, у вас ничего не получится. Но если человеку нужно столько, вы дайте столько, и она обязательно отыграется. Второй момент, надо знать, с кем, на каком языке говорить. Это важно. Или выбираешь сегмент, я вот такая, если за мной идите, я ищу только таких, как я. Просто надо тупо выбирать два момента. Или какая, как я, или какая она, я буду ему подыгрывать. Все. Других вариантов просто не существует. Значит, на первом месте психология. Это больше всего в бизнесе работает так. Если я такая, хочу и таких в моем команде. Я так люблю работать. Հո, С амбициозными. Они хотят Получается так, Они не получается знают так. русский язык, Да, они могут да, выговориться. да, конечно, Мы конечно. не просто Да, и что? сотрудники, эксперты, мы члены семьи, Да, одной большой семьи. Это на самом деле. Марина эти слова мне сегодня прямо в автобусе сказала. Это не просто работа. Да, так приятно, так приятно общаться с ним. И день рождения. А, привет։ Ինձ ասեց, որ դու ստեղ ես, Մարինա, չէ։ Իմիջիայլոց, եթե Լերովիժն եք ուզում, անպայման կարող եք վերցնել, որովհետև իրանք լրիվ կտանեն, այնտեղ շատ թանկ է Վրաստանում։ Լերովիժնը։ Արի ասեմ։ Չէ, не скидкой, это до и после инсульта, прединсультном состоянии. И еще Կրամական շիրիմի, Մոսկվում Ինքը ավելի շատ չի իջնում, քան իջնում է, որովհետև եթե հասցնես կվերցնես, ես ավելացնես, սաղ կտանեն, իմացի։ Իրանք եկել են հատուկ իր հետևից։ Էիմիջայլոց առթից օգտվեմ, սիրելի հետևորդներ, մենք այստեղ ունենք լրիվ էկո փաթեթավորմամբ, բարձր դոզավորմամբ, նանո տեխնոլոգիաներով, ուրեմն բավականին հզոր պրոդուկտներ։ Հենց հիմա ես կարող եմ ասել, այս մարդիկ եկել են նույնիսկ այս պրոդուկտների հետևից, ոչ միայն այս։ Այստեղ նայեք, եթե կան մարդիկ, ովքեր եկեք հենց ես ուղիղ եթերում եմ, բայց ոչինչ, հա, ես կխոսեմ, հետո բոլոր հարցերին կպատասխանեմ ջանս։ Ուրեմն մենք ունենք այստեղ էկոփաթեթավորմամբ մեր ամենաթանկ պրոդուկտները, Siberian Wellness-ում սրանք են։ Ինչով է սրանք առանձնանում։ Օրինակ, եթե մենք գործ ունենք նյարդային համակարգի բարելավման, սթրեսների, ոչ միայն սթրեսների, ֆոբիաների հետ, սթրես լիվը ամենալավ հավաքածուն է։ Իմիջիայլոց այստեղ ես շատ չեմ մանրամասնի, որովհետև մենք հյուրեր ունենք այսօր։ Ես կարող եմ այստեղ պահել, հետագայում դուք կարող եք նայել մագնեզիում, L-թիանին, գլիցին, մի խոսքով կնայեք։ Այսինքն այն ինչ որ մենք պետք է յուրաքանչյուր խնդրի, հիվանդության համար վերցնենք, ենթադրենք, օրինակ Գերմանիում, օրինակ վերցնենք սիլիցիում, նայած թե ինչ է գնում ըստ խնդրի, առողջական խնդրի, մի քանի պրոդուկտ պետք է միևնույն ժամանակ մարդիկ ընդունեին, այստեղ այդ ամբողջը մի փաթեթիկի մեջ կարող ես առավոտյան կամ կեսօրին, նայած թե քեզ երբ է հարմար, ընդունել։ Ուրեմն սա նյարդային համակարգի համար է, շատ հզոր պրոդուկտ է, էլի եմ ասում, ինքը կոնկրետ ֆոբիաների համար է աշխատում, ջանս։ Beauty Sense-ը գեղեցկության համար է, բայց մենք գեղեցկություն ասելով հասկանում ենք, որ առհասարակ մարմնի, մարդու օրգանիզմում ինչքան պակաս վիտամիններ, հանքանյութեր կան, ինքը լրացնում է, որից իմիջիայլոց եղունգներ, մազեր, ամեն ինչ։ Այստեղ Neurovision ունենք, նույնիսկ DCP-ով հիվանդների համար է սա օգտագործում, աուտիզմով, DCP-ով, աուտիզմով հիվանդներին, նախաինսուլտային, հետինսուլտային, ինսուլտի ընթացքում 4 փաթեթիկ օրական, չնայած այստեղ մեկ հատիկով 20 օր կարող ես խմել, բայց եթե մարդու մոտ ինսուլտ է, օրը 4 փաթեթիկով կարող է խմել։ После инсульта. До и после. И в прединсультном состоянии тоже идёт լավ։ Ու ոչ միայն գլխի հատվածում ինչքան խնդիր կա։ Նայ ինչ եմ ասում, ինչքան խնդիր կա։ Ուղեղի անոթներն են խցանված, ականջների հետախնդիր, աչքերի հետախնդիր, դիմաներվի հետախնդիր, անգամ կոկորդի հետ կապված։ Մի խոսքով, ամեն ինչի հետ կապված, խնդրեմ, սիրելիներս, մեր Neurovision փաթեթը, որը Վրաստանում 100 դոլար արժի, ներողություն, այ հենց դրա համար կխոսենք, հա, քիչ անց։ Վրաստանում սա արժե 100 դոլար, առթից օգտվելով մեր թիմակիցները, ոչ թե մեր թիմակիցները, առհասարակ մարդիկ, ովքեր հենց հիմա այստեղ են, փորձում են օգտվել այս իրավունքից, իրենց գնելու իրավունքից։ Նայեք, մենք ունենք natural vitamins, ուրեմն այստեղ էլ բավականին հագեցած, ուրեմն կազմ է, օգտագործում ենք հատկապես գարուն եւ աշուն, անգամ մազերը սևանում է, ինչ առումով, անգամ լաքաները մարմնի։ Այսինքն շատ պարզ բացատրությամբ, որովհետեւ ես ամեն ինչ, էս մի ձեռքս շատ է լարված, էս մի, այս բռնեք էլի, խնդրում եմ, այ էս, ահա, այ հիմա հանգիստ եմ։ Նայեք, մեր natural vitamins լրիվ բնական վիտամիններ են, եթե փաթեթը էկոլոգիապես մաքուր է, նույնիսկ երևի ամեն մի պրոդուկտի հետ չասեմ, թե իրենք ինչ, ուրեմն արտադրություն են ասում։ Գիտենք, որ Նովոսիբիրսկի գիտական կենտրոնի արտադրանքներն են առհասարակ, սիրելիներս, այս ամբողջ պրոդուկտները եւ ունեն բարձր սերտիֆիկացիա եւ մենք շատ մրցույթներում հաղթում ենք որպես լավագույն պրոդուկտ։ Այդ առումով ում հետաքրքիր կլինի, կարող եմ ինֆորմացիա ուղարկել, թող լսեն, թող նայեն։ Այսպես ջանս, եթե դու սրանից ուզում ես, կարող ես այսօր վերցնել, Մի անգամից վերցնել է, պիտի մյուս անգամ վերցնեի։ Մյուս անգամ պետք չի, այս անգամ վերցրու, ջանս, ես կբացատրեմ ինչի։ Կանջատեմ հեռախոսը ու всё։ Լավ, մի քիչ հետո, հեսա իմ աղջիկներից մեկը հիմա կգա, չեմ ուզում ընդհատեմ։ Արմինե ջան, խնդրում եմ իրան օգնի, էլի։ Սիրելի ընկերներ, մենք այստեղ ունենք կրեատին եւ ունենք պրոտեինների տեսականներ, հապալասի համով, ուրեմն շոկոլադնի բիսկվիտի համով, մի խոսքով կոկտեյլներ, ամենաթթուներ, սպիտակուցներ այստեղ ամբողջությամբ կա։ Ունենք կոլագեների այսպիսի տեսականիներ ու նաև նայեք, այստեղ համերը տարբեր են եւ մանգոյի համով, եւ այստեղ ինչի համով էր, պարզապես պեպտիդներ են մարսկոյի։ Այս սրանց պետք է որ մի փոքր համ գա, ովքեր որ սովոր չեն ձկան համը, հա, спасибо, огромное։ Հա, այստեղ ուրեմն ունենք կլուբնիկայի եւ լայմի համով, կներեք որ էկրանը լավ չպահեմ, ինձ մոտ դա չի ստացվում, միշտ չի ստացվել։ Այստեղ ունենք վանիլի եւ հապալասի համով։ Նաև այստեղ ունենք շատ բավականին լավ փաթեթիկ, նայեք ինքը ինչ է իրանից ներկայացնում։ Ինքը արժե ընդամենը 7400 դրամ, միքս է, համերի միքս է, բայց հնարավորություն է տալիս ավելի լավ է գնային առումով, հեշտությամբ կարող ես փորձել հասկանալ ինչի հետ գործ ունես։ Հիմա, սիրելիներս, ես սկսելու եմ շարք հատկապես, ուրեմն այս պրեմիում լինիայի պրոդուկտները շաբաթական 1-ից 2 անգամ անպայման մանրամասնությամբ կներկայացնեմ, որովհետև իմ թիմում, հատկապես իմ թիմը պրեմիում, ուրեմն արտադրանքների հետ է աշխատում։ Ես անպայման հետո կանդրադառնամ, այստեղ մենք ունենք պրեմիում գեղեցկության պրոդուկտներ ևս, դրան անպայման կանդրադառնամ, բայց ուզում եմ այս եթերին արդյոք օգտվելով ասեմ, որ մարդիկ, ովքեր կոնկրետ էլի էկոլոգիապես մաքուր բարձր սերտիֆիկացիայով, կոնկրետ Նովոսիբիրսկի գիտական կենտրոնի արտադրության, իսկ դա նշանակում է, որ աշխարհում երկու գիտական կենտրոն կա, որից մեկը մենք ենք, եւ նույնիսկ նշանակումները բժիշկների հետ է արվում, կլինիկական նուտրիցիոլոգների հետ է արվում, ու ունենք քեչափ տեստ։ Եթե մարդուն հետաքրքիր է իր օրգանիզմում ինչն է պակաս, ինչն է ավել, բոլոր լրացումների ուրեմն ցուցանիշները մենք կարող ենք իրեն օգնել ինքը ստանա, իսկ դա եւս գիտական ուրեմն ցուցումով է արված, հավաքած է այդ թեստը գիտական խմբի կողմից։ Եվ բացառիկ հեշտությամբ կարող եք ընդամենը գրանցվել, ունենալ ձեր կոդը, որպեսզի մուտք գործեք անվճար տեստը անցնելու համար։ Մի խոսքով, մեր պրեմիալ լինիայի պրոդուկտներն են։ Հիմա ուշադրություն, շատ հետաքրքիր բան եմ ասելու։ Պրեմիալ լինիայի հետ կապված այստեղ ունենք ոսկորների վեգանների համար, ոսկորների համար հատուկ պրոդուկտ, որը ամրացնում է ոսկորի կարկասը, միներալներով է, հանքանյութերով է հարստացնում, ինչպես նաև ոսկորի աճն է խթանում։ Իսկ այս փաթեթը ինքը կոնկրետ ոսկրա-աճառային հյուսվածքներն են, աճառային, ոսկրային, մկանային հյուսվածքն է, բորբոքումներից, լարվածությունից ազատում։ Մի խոսքով, սա ուրեմն պրեմիալը, նորից եմ հիշացնում, այստեղ պրեմիալի մեջ մտնում է մաքուր ԱՑ եւ վիտամինների կոմպլեքսը, S-ացետիլ L-գլուտատիոն, մենք գիտենք ինչ է անում գլուտատիոն օրգանիզմի հետ, կարող եմ այսպիսի մի կարճ կոմպակտ ինֆորմացիա տալ, եթե սովորաբար մարդիկ օրգանիզմի մաքրում են անցնում, կապիլնիցային ուրեմն միացնում, այնտեղ գիտեն, որ ուղեղի անոթները չի մաքրվում, կամ լյարդն ու երիկամները բավականին ծանրաբեռնված են աշխատում, իսկ այստեղ մենք սրանով ամբողջ օրգանիզմը մաքրում ենք, ուղեղի անոթները եւս, եւ ոչ մի զգացողություն չկա, հանգիստ ձևով, որովհետեւ չենք մոռանում, մենք մարդ ենք, բնության էակ ենք եւ մեր օրգանիզմին հարմար է միշտ բնականը։ Այստեղ կոենզիմ Q10, գիտենք ինչ է անում սրտի համար, էներգիայի համար, երիտասարդության համար, եւ N-ացետիլ L-ցիստեին, սա եւս հատկապես թոքերի, հին թոքաբորբերի հետ կապված խնդիրների դեպքում, սա եւս դետոքսիկացնող միջոց է։ Ռոզմարինովая կիսլոտա, այստեղ մենք ունենք կոնկրետ հզոր բնական հակաբակտերիալ, ավելի շուտ հակաբորբոքային միջոց է, ոչ միայն, այնքան շատ է։ Ես երբեմն, երբ որ ասում են, այս խնդրի համար ինչ որ բան առաջարկեք, ես միշտ դժվարանում եմ, որտեղ այնքան լայն սպեկտրով է յուրաքանչյուր պրոդուկտ աշխատում, որ մենք չենք կարողանում մեկ, ուրեմն, միշտ ցույց տալ, թե սա կոնկրետ սրա համար է։ Որովհետև եթե մենք շատ լավ գիտենք դեղատվային, ուրեմն, դեղերը խմում ես որևէ բանի սինդրոմը վերացնելու համար եւ վնասում ես մի շարք օրգաններ, այստեղ մի խնդրի համար մարդիկ դիմում են, խմում են եւ մի շարք խնդիրներ կարգավորվում են, որովհետեւ ֆունկցիոնալ խախտումները կարգավորվում են։ Ունենք բերբերին, կոֆակտորներ, բերբերինը շատ լավ գիտենք, եւ ճարպայրիչ է, եւ կոնկրետ դիաբետիկների հետ կապված, Ովքեր մետֆորմին են խմում, շատ հանգիստ կարող են բերբերինից օգտվել, փոխարինում է։ Նայեք ինչ եմ ասում, փոխարինում է։ Մարդիկ, ովքեր ֆինանսապես կարող են, հնարավորություն ունեն, կարող են սրանից օգտվել։ Բնականաբար կարող են իրենց բուժող բժշկի հետ։ Միշտ ցանկալի է բուժող բժշկի հետ, որպեսզի էլ ավելի հանգիստ լինենք, մենք հանգիստ լինենք, որովհետև մարդիկ կախվածություն ունեն սինթետիկ նյութերից, սինթետիկ դեղերից։ Սրա մասին արդեն խոսել եմ։ Այստեղ կուզենամ մի փոքր ներկայացնել կանացի խնդիրների համար Խրոնոլոնգը, հիալուրոնային թթվով վիտամին C-ն, ովքեր որ մկանային թուլություն ունեն, ովքեր որ խնդիրներ ունեն, Edge therapy, այստեղ երիտասարդացնող էլի անտիօքսիդանտներ են, մեթիլֆոլատ, դեմանոզան, ինդոլ-կարբինոլ։ Խնդրում եմ, այս սրան ուշադրություն դարձրեք։ Ինդոլը ինչ է իրանից ներկայացնում։ Ինդոլը իրենից ներկայացնում է շատ շատերի իմացությամբ, նաև բոլորը գիտեն, որ ինդոլը խանգարում է քաղցկեղածին բջիջների աճը։ Ինդոլը կոնկրետ քաղցկեղի համար բավականին լավ արդյունք ունի։ Ինչպես միշտ ձեր բուժող բժշկի հետ, բնականաբար, բայց այստեղ ես շատ վստահ եմ խոսում ինչ առումով, որովհետև ցանկացած խնդրի դեպքում մենք հարցումները կոնկրետ ընկերության հետ ենք անում, իսկ ընկերությունը կոնկրետ ունի իր գիտնականների թիմը, որտեղ հարցումը գնում է և օֆիցիալ ձևով պատասխանը գալիս է մեզ։ Այսինքն մենք այդ հարցում չենք նեղվում։ Իսկ մինչ այդ էլ բնականաբար կլինիկական նուտրիցիոլոգներն ենք, նուտրիցիոլոգների հետ է այս ամբողջը քննարկվում, գումարած մինչ այդ դրանից ավելի առաջ անպայման օրգանիզմի քեչափը անցնում, որը մեր ընկերության յուրաքանչյուր պարտնյոր կարող է անցնել։ Լավ, այստեղ շատ է արդեն։ Մնացածը հետո։